բոլորին, ձեզ հետ ես եմ Ստայլ Սթարը։ Այսօր ես նկարահանում եմ զանգում եմ բաժանորդներից հոլովակը, որը շատ տարածված է հայկական YouTube-ում։ Իմ Instagram-ում ես story եի արել, որտեղ դուք պետք է գրեիք ձեր հեռախոսահամարները, որոնց ես հիմա կզանգահարեմ, իսկ հետո թե ինչ կլինի, կտեսնեք։ Դե ինչ, գնացինք։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ այսքան համարներ եք ուղարկել, բայց համարները այնքան շատ էին, որ ես ուղղակի չէի կարող մի վիդեոյի ընթացքում բոլորին զանգահարել։ Պատահական չէ, սկզբունքով կընտրեմ մի քանի համար ու կզանգահարեմ, բայց ես հետո մի վիդեո կմտածեմ ու կփորձեմ մնացածի դեպ զանգահարել։ Առաջին հեռախոսահամարի տերը տղա է, զանգահարում ենք տղայի, անունը Սամվել։ Տեսակ առաջին մարդունում զանգեցինք, չպատասխանեց, դրա համար կզանգենք մեկ ուրիշին։ Մենք կզանգենք Ազային։ Ես story-ի արել նաև Messenger-ով, որպիսի էլի մարդիկ կան, ովքեր չունեն Instagram, հնարավորություն ունենային ինձ համար տրամադրելու, ու հենց այս մարդուն ընտրեցի Facebook-ից ու հիմա նրան կզանգահարենք։ Չի կանջատում դեմքիս որ։ Որ համար եք տալիս վիդեո-վլոգերներին, խնդրում եմ, մի անջատեք մեր դեմքին, վերցրեք ու առհասարակ շատ երեխեք են ձեր հեռախոսներին։ Հիմա զանգում եք Աննային ու էլի ասելու ենք այն, ինչ որ ես մտածել եմ, բայց դեք դուք չգիտեք լես ինչ եմ մտածել, որտեղ հենց ոչ մեկ չի վերցրել հեռախոսը։ Ուրիշ ունենք Աննան կվերցնի։ Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է։ Ինչի՞։ Ու զանգում եմ սաղ հեռախոսները անջատածը։ Լավ, փորձենք ուրիշի։ Մենք հիմա զանգում ենք Լիլիթին, ու հույսով եմ Լիլիթը կվերցնի հեռախոսը։ Ալո, բարև ձեզ, ձեզ Աննան կստացնում եմ Վիվասել ծառայությունից։ Այո, լսում եմ։ Դուք այն հաջողակներից եք, ում հեռախոսահամարը շահել է Տոմս համերգի, որը տեղի ունենալու դեկտեմբեր ամսին, դուք կարող եք այն ձեռք բերել 20000-ի տեղը 5000 դրամով։ Դուք համաձայն եք։ Կներեք, ես ձեզ սարի հետ եմ խոսում։ Այո։ Մերսի, շատ օրին ցանգեցի։ Մերսի, որ համարը տվել ես ու հետևում ես ինձ։ Խնդրեմ։ Դու հիմա այն վիդեոյում ես ինչ կփոխանցես ին բաժանորդներին։ Բոլորին մաղթում եմ ամենալավը, նախ առաջինը, հետո ինձ քեզ եմ ցանկանում ամենալավը, ամենաբարին։ Ուզում եմ, որ բոլորը հետևեն քեզ, ու իսկ ովքեր բաժանորդագրված չեն քո ալիքին, բաժանորդագրվեն, սահման զանգակի կոդակը, որպեսզի չմոռանան հետևել քո վիդեոներին եւ առաջինը դրանք տեսնեն։ Մերսի շատ, քեզ շատ սիրում եմ, ապրես շատ։ Ես էլ քեզ եմ սիրում, խնդրեմ։ Առաջին մարդը, որ հեռախոսը վերցրեց, ու ինքը շատ լավն էր, Լիլիթ ջան, ապրես, որ հեռախոսը վերցրեցիր, ես քեզ շատ եմ սիրում։ Հիմա զանգենք հաջորդին ու հուսով ենք այս մեկն էլ կվերցնի իր հեռախոսը։ Հիմա մենք զանգում ենք Էլինային ու տեսնենք, թե Էլինա կվերցնի հեռախոսը, թե ոչ։ Դավա Էլինա ջան։ Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է։ Ինչու համար։ Ուրեմն զանգում ենք Լիլին։ Ելեն չի վերցնում։ Հիմա մենք կզանգահարենք, ինչքան հասկացա Էլեն։ Ինքը գրել է 1-ը չես զանգել։ Հիմա կզանգեմ, տեսնենք վերցնի թե չէ։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալո։ Ինչ է պատահել, ինչու չեք լսում։ Հիմա կզանգենք նենց մարդու, ով որ ինձ համար է տվել, բայց իմ Instagram-ին follow չի։ Ու կտեսենք, թե ինքը ինչ կա։ Զանգենք։ Ինքը ինձ follow չի։ Բայց համար։ Իսկ ես դիմամ կզանգեմ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Ձեզ Աննան կստացնում են Վիվասել եմ տեսի գրասենյակից։ Ինչ հավատալ։ Դուք այն հաջողակներից եք, ում հեռախոսահամարը շահել է Տիմոթի համերգի տոմս, որը տեղի է ունենալու դեկտեմբեր ամսին, եւ դուք այն կարող եք ձեռք բերել 20000-ի փոխարեն 5000 դրամով։ Չենք ուզում։ Շատ բարի, իսկ չճանաչեցիք ովա։ Չէ, հետո որիշով ես ուժեմա։ Հայկական YouTube-ն նայում եք։ Հա։
Ում եք հետևում։ Ամի Մակարյան։ Ուրիշ։ Սելսար։ Կարա կասեքովա։ Սելսար։ Այո, դուք իմ համարը տվել, դուք համարը տվել էր իմ Instagram-ի story-ում։ Բարև։ Հիմա դու իմ վիդեոյում ես ինչ կփոխանցես իմ բաժանորդներին։ Կփոխանցեմ, որ բաժանորդակերպեն քալիքին, դնեն վիդեոյի տակ լիքը լայքեր եւ հասնես մեծ հաջողությունների YouTube-ում։ Ապրես շատ, բա դու ինչի իմ Instagram-ին follow ես։ Ապրես շատ, որ գրել ես քո հեռախոսահամարը, քեզ շատ եմ սիրում, ապրես, որ վերցեցիր հեռախոսը։ Հայոց բաժանորդակերպեն YouTube-յան էջին ես հետևում եմ անձամբ։ Ապրես շատ։ Ռազմապրազիայի համար հիմա էլի տղայի ենք զանգում, հուսում ենք ինքը կվերցնի գրելը։ Ես բոլորին գրում եմ, չեմ պատասխանում ու չեմ զանգում։ Ես կտարբերվեմ ու ես կզանգեմ քեզ։ Իրա ունի նարեկա իմ ջելը։ Ինչ էլ չի վերցնում։ Ես կանչը։ Ոչինչ, ուրիշին կզանգենք, մենք հենա լիքը համար ունենք։ Հիմա զանգում եք Անահիտին, ինքն էլ է գրել, խնդրում կզանգես ու դրա համար կզանգեմ քեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում եմ Beeline-ի գրասենյակից։ Այո։ Դուք այն հաջողակներից եք, ում հեռախոսը համարը շահել է ծիմծի դեկտեմբերի համերգի տոմս, եւ դուք են կարող եք ձեռք բերել 20000-ի փոխարեն 5000 դրամով։ Այո։ Մենք ձեզ կարող ենք տալ կոդ, եթե դուք համաձայնեք, դուք մտնեք մեր յուրաքանչյուր գրասենյակի եւ որպեսի աշխատակիցները կոնկրետ հասկանան, որ դուք հաղթողն եք, դրամադրեք այդ կոդը եւ ստանաք տոմսը։ Այո, ես եմ։ Դու հիմա ի վիդեոյում ես, ինչ կփոխանցես իմ բաժանորդներին։ Բաժանորդներին կփոխանցեմ, որ թող բարոարքը գտնեն քանիքին։ Դու շատ լավ վիդեոներ ես նկարում։ Ապրես։ Ես թող բաժանորդեն քո Instagram-ին, որպեսզի ես հետաքրքիր բաների մասնակցեմ։ Ապրես շատ, ապրես, որ քո համարը տվել ես, ապրես, որ ինձ հետևում ես, քեզ շատ շատ սիրում եմ, մերսի շատ։ Ես էլ քեզ էքսեն։ Երեք։ Ժողով ուրթամ ասում եք ձեր չեն զանգում, համ ձեզ զանգան դուք չեք վերցնում, հասկանում եմ, որ փակ համարից են զանգում, դրա համար չեք վերցնում, բայց դե հիմա զանգում ենք Սեդուլին, Սեդային ու տեսնենք, թե Սեդան ինչ գասի, ինչ կանի։ Ալո, բարև ձեզ։ Ես Սեդայի հետ եմ խոսում։ Դուք այն հաջողակ ձեզ անհանգստացնում եմ Վիվասել գրասենյակից, եւ դուք այն հաջողակներից եք, ով շահել է ծիմծի դեկտեմբեր ամսի տոմս, համերգի տոմս, եւ դուք կարող եք այն ձեռք բերել 20000-ի փոխարեն ընդամենը 5000 դրամով։ Ալո։ Ալո։ Ահա, ինչ է եղել։ Սեդային կարելի է։ Հա, իրա մայրիկն է ինձ ասել, հա։ Ճիշտ ասած, ասեք անակնկալը հեռախոսը կփոխանցեք իրան։ Ես նա մամա ինչա ինչ անաբնկալա։ Այնքա հերա վիդեոբլոգերը իրան զանգահարել։ Ալո։ Ալո, Սեդա։ Չիչանա Չեցիրովա։ Ահա։ Դու ինչ որ մեկի սթորիում հերախոսը համար չէիր թողել։ Չի։ Յայ, հայկական YouTube նայում ես։ Ու մեզ հետևում։ Բոլորին էլ հետևում է։ Քո հետ հիմա Սելսթարն է խոսում։ Բարև։ Ինչ կփոխանցես իմ բաժանորդներին։ Ապրես շատ, մերսի, որ համարը թողել էիր ու ապրես, որ ինձ հետևում ես։ Պակա։ Բլին, սենց բան երբեք չեր եղել, ցիրտս կանգնեց։ Լուրջ վախեցել ես, ասես էլ մաման հեռախոսը կվերցնի։ Բայց լավ է, որ իրա մաման բարի էր ու հեռախոսը հետ տվեց։ Զանգում ենք Սեդային, հուսում ենք Սեդան կվերցնի։ Ալո։ Ալո, բարև ձեզ, ես Սեդայի հետ եմ խոսում։ Սեդայի։ Չէ։ Աբովա։ Excuse me։
Հա, ձեզ անհանգստացնում են վիվասել Ինվավասել եմ տես գրասենյակից եւ դուք այն հաջողակներից եք, ով շահել է Տոմս Սիմոնցի դեկտեմբերի համերգին։ Դուք այն կարող եք ձեռք բերել 20,000-ի փոխարեն ընդամենը 5,000 դրամով։ Այո, ես եմ։ Ապրե շատ որ համար է տվել, ես ինչ կփոխանցես իմ բաժանորդներին։ Ինչքան ժամանակ ինձ հետևում ես։ Ապրես շատ, մերսի շատ, որ ինձ հետևում ես, քեզ շատ շատ սիրում եմ, պակա։ Ալո, բարև ձեզ, ձեզ անհանգստացնում եմ, Վիվասել եմ տես գրասենյակից։ Դուք շահել եք Տիմոթի դեկտեմբեր ամսվա հրավիրա Տոմս և դուք կարող եք այն ձեռք բերել 20,000-ի փոխարեն 5,000 դրամով։ Հա, շատ լավ է։ Դուք ցանկանում եք ձեռք բերել այն։ Այո, ցանկանում եմ։ Մենք ձեզ կարող ենք կոդ տրամադրել, որով դուք կարող եք մոտենալ մեր ցանկացած գրասենյակի և վերցնել Տոմսը։ Հա, լավ է։ Ճանաչել ես։ Ովա քո կարծիքո։ Երջանը։ Հա։ Երջանը։ Չէ։ Ովա։ Չէ։ Չէ։ Հայկական YouTube հետևում ես։ Ես աննան չեմ։ Իս տելան է։ Հիմա կզանգենք Էլինային։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում եմ Բիլայն գրասենյակից։ Ես։ Դուք շահել եք Տիմոթի դեկտեմբեր ամսվա Տոմս և կարող եք այն ձեռք բերել ընդամենը 20,000-ի տեղը 5,000 դրամով։ Ինչի։ Հանա մարդ ես բան եմ առաջ արկում, կարող է իրոք դա ինձ այն չի կանջատում, ասեք չեմ ուզում, ես հայ կասնում, որ ես եմ։ Լավ, նորից ենք զանգում։ Ես թե չի գտեի, որ անջատելու է, ինքը որ սուս մնացում ու անջատելու է։ Լավ, Էլինա ջան, մի անջատի, խնդրում եմ։ Ես այդ իրանեկը գրիմ։ Ալո, չճանաչեցի ովա։ Ալո։ Էլինա դու ես։ Չճանաչեցի ովա։ Հայկական YouTube հետևում ես։ Հա։ Ումես հետևում։ Անի Մակարյան մոր հարցեմ, հա։ Ահա, իրանցից ո՞ր մեկն է։ Անի Մակարյանը։ Չէ։ Ում։ Այո։ Դու իմ ստորդյում համարը թողել էիր ու հույս չուներ, որ ես քեզ կզանգեմ, դրա համար ես քեզ զանգեցի։ Մերսի։ Ինչ կփոխանցես իմ բաժանորդներին։ Որ հետևեն քեզ, լայք դնեն։ Ապրես շատ, ինչքան ժամանակա, որ ինձ հետևում ես։ Մի տարի է, չգիտեմ, ինձ բացել ես հետևել։ Իսկ որ հոլովակն ես իմ ալիքում ամենաշատը սիրում։ Ես վերջի հոլովակը, որ Անի Մակարյանի ես նկարել էի։ Ապրես շատ, որ ինձ հետևում ես, ապրես, որ համարը թողել էի, շարունակի հետևել։ Սիրում եմ շատ։ Մերսի։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում են Օրանջ գրասենյակից։ Այո։ Դուք այն հաջողակներից եք, ում հեռախոսը համարը շահել է Տիմոթի դեկտեմբեր ամսվա Տոմս և դուք կարող եք այն ձեռք բերել 20,000-ի փոխարեն 5,000 դրամով։ Ասում եի, դուք ձեռք եք բերել Տիմոթի դեկտեմբեր ամսվա Տոմս և կարող եք այն ձեռք բերել 20,000-ի փոխարեն 5,000 դրամով։ Այդ որ հաղորդումն է, հա։ Ինչ։ Էդ ո՞վ ասել։
Օրանջ գրասենյակն է։ Օրանջ գրասենյակ։ Այո։ Չհասկացա, ինչ եք ասում դուք։ Չճանաչեցի ով է։ Չէ։ Դուք Messenger-ում հեռախոսահամար էիք թողել։ Այո, այո։ Այո, այո, ինչ կփոխանցեք իմ բաժանորդներին։ Ամենալավ բաները։ Շատ լավ։ Միշտ ալիքը լավ լինի, միշտ սա։ Մերսի շատ։ Ինչքան ժամանակա որ ինձ հետևում եք։ Ուղիղ մի տարի։ Մերսի, իսկ որ վիդեոն եք իմ ալիքում ամենաշատը սիրում։ Բոլորն եք սիրում եմ։ Մերսի շատ, որ համարը թողել եք ու մերսի, որ ինձ հետևում եք։ Ցտեսություն։ Իմ կարծիքով այսքան մարդու զանգել է հերիքա, որովհետև վիդեոն մի քիչ շատ երկար կստացվի, բայց մնացածի համարներն էլ ինձ մոտ կա ու ես էլ ինչ-որ հետաքրքիր բան կմտածեմ ու կզանգեմ։ Շնորհակալություն, որ ձեր համարները ինձ տվել էիք ու բոլորից շատ եմ սիրում։ Իրոք, շատ շնորհակալ եմ այսքան լավ բաների ու դրական էմոցիայից փոխանցելու համար։ Շատ սիրում եմ բոլորիդ, շարունակեք ինձ հետևել ու եթե բաժանորդագրված եք իմ ալիքին, ապա իմ բաժանորդագրվեք, դրեք լայք այս վիդեոին ու գրեք մեկտաբանություններ, եթե ցանկանում եք, որ լինի այս վիդեոյի երկրորդ մասը։ Ես անպայման կզանգեմ մնացածին ու նաև կգցեմ նոր ստորի, որտեղ այն մարդիկ, ովքեր չեն հասցրել, կարող են դնել իրենց համարները։ Ել ամենակարևորը, ժողովուրդ, որ ձեզ փակ համարի զանգում է, վերցրեք պետ վստահ եղեք, վիդեոբլոգերա, վիդեոբլոգեր չի, նոր անջատեք էլի, համար եք տալիս, չէ՞ վերցնում, անհասանելի եք։ Բոլորի շատ-շատ սիրում եմ, ամուր համբուրում եմ ու գրկում եմ։ Ձեզ հետ է Yukon, Beeline, Vivacell գրասենյակների օպերատոր Stellstar-ը։ Կհանդիպենք նոր վիդեոներում։ Ցտեսություն։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ Instagram-ին, որպեսզի բաց չթողնեք այսպիսի հետաքրքիր քվեարկությունները։ Ցտեսություն։